Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Հումորիստ եւ դերասան Ռաֆայել Երանոսյանն իր ինստագրամյան հարթակում նոր հոլովակ էր հրապարակել։ Ինչպես ինքն է իր հարցազրույցներում բազմիցս նշել, ոչ աշխատանքային օրերին նա խնդրում է անցկացնել տանը։ Առաջարկում ենք դիտել իր եւ հայրիկի հանդիպման ջերմ զրույցից մի փոքրիկ հատված առանց մեկնաբանության։ Բարև քեզ տղա ջան։ Ոնց ես հերս։ Ես հերոներից տուն եմ գալիս։ Ոնց ես ցավը տանը։ Ստացենք, սպասում եմ քեզ։ Ինձ էր սպասում մեռնեմ կյանքիդ։ Էլում կա։ Տրամադրությունդ ոնց է։ Անեն սովորական։ Խի պապ ջան։ Ոնց կերա։ Չեր կարոտ է ինձ։ Ոնց եմ կարծել։ Արա, դες բամի ասա։ Խմենք մի բաժակ։ Չէ։ Արի գնանք մի բաժակ խմենք յարդ։ Արա, կարելի է խմել։ Всё։ Գնում ենք խմենք հերս։ Ես անեն չէ որ մեռնում եմ դրա համար։ Մի ասա դե հրաբարակորեն։ Պապ քեզի լիքը գիտես իշքան լավ բաներ են գրում ու գիտես իշքան նվերներ ունես Ամերիկայից քեզ կոնֆետ են ուղարկել պապ։ Հա, ասլենեսի կտանես անպայման կդաս պապայդ։ Կավետ պետք չէ։ Դե հեսա կասեմ հաջորդական փող է ղրգել։ Ի ճանապարհին հաղորդման հյուրն է Ռաֆայել Երանոսյանը, Star News-ը հետևեց զրույցին։ Հաղորդման ընթացքում դերասանը անկեղծորեն նշեց, թե ինչպիսի կանանց չի սիրում։ Երբ խոսք գնաց, խոսք եղավ կնոջ որակներից, մասնավորապես նշեց. «Չեմ սիրում անդաստիրակ աղջիկների կանանց, ովքեր մոռանում են իրենց աղջիկ լինելը։ Թող հիմա ինձ քննադատեն, թող հիմա ինձ ինչ ուզում են ասեն։ Չեմ սիրում են աղջիկներին, ովքեր անդաստիրակ են եւ մոռանում են իրենց կանացիությունը։ Դա կլինի սոցհարթակներում, դա կլինի բակում։ Իրանց գռեհիկ պահվածքը, իրանց սոցհարթակներում հայհոյելը չեմ սիրում։ Վերջի վերջո մի քիչ տղեն ու աղջիկը պիտի տարբերվեն էլի։ Խառնվել ա իրար կուժնոգուլեն։ Չես հասկանում ընտանիքում տղամարդնով ա, կիննով ա։ Ես կետեր ունեմ, որոնց պետք է անպայման համապատասխանի իմ ապագա կողակիցը։ Խոսելով իր ապագա ընտրյալի մասին, ասաց դերասանը եւ հավելեց. Ոչ թե իմ ասածով լինի, այլ բաներ կա, որ ուզում եմ այդպես լինի։ Շատ ցանկալի է։ Շատ կանայք ու աղջիկներ են եղել իմ կյանքում։ Մեկը խանդոտ ա եղել, մեկը ուրիշ ձև ա եղել, մեկի հանդեպ ես եմ մեղավոր, մյուսի հանդեպ կրկնակի անգամ եմ մեղավոր։ Մյուսն ինձ չի հասկացել ու հիմա կա այն ինչ որ կա։ Ռաֆայել Երանոսյանը կրկին հստակ ակնարկ արեց, որ այժմ ունի կյանքի ընկեր եւ պատրաստվում է ճակերտավոր ասված լուրջ քայլեր անել։ Քայլեր, որոնք իր խոսքով արդեն հեռու չեն։ Աստված առաջ, ամեն ինչ ընթանում է իր հունով։ Համոզված եմ, որ ես ու ովքեր սպասում են այդ հրաշալի օրվան, այդ լուսաբացը միասին կվայելենք։ Իսկ այդ լուսաբացը արդեն այդքան էլ հեռու չի։ Իմ կողակիցը Փառք Աստծո, լավ ա, դեռ, լավն ա։ Հիմա ճիշտ տեղում եմ, վաղը թե ինչ կլինի, չգիտեմ։ Աստված չանի երկար տարիներ սենց ապրելուց հետո սխալ ընտրություն անեմ։ Գալով մայրաքաղաք մարզից, գյուղից, մշտապես խոսում է այդ մասին ու միայն լավ հուշեր է ներկայացնում։ Մենք ունենք հայտնիների մի շրջանակ, ովքեր խնամքով թաքցնում են իրենց մարզից լինելու փաստը։ Ռաֆայել Երանոսյանը այս մասին. Ես երբեք չեմ նեղվել իմ գյուղում ծնվելու փաստից, գյուղում ապրելու, գյուղը սիրելու, գյուղում անցկացրած մանկությանս, պատանեկությանս, երիտասարդությանս փաստից։ Հիմա էլ երբ ազատ ժամանակ եմ ունենում, ամենալավ տեղը, որ կարող է ինձ լիարժեք, հանգիստ ու ապահով զգալ, իմ հայրական տունն է։ Հայրս, հորաքույրս։ Չի կարելի մոռանալ ծննդավայրդ, ակունքներդ, մոռանալ այն տեղը, որտեղ ծնվել, մեծացել ես եւ ձևավորվել որպես մարդ։ Իմ ծնողներն ինձ այդպիսինն են դաստիարակել, եղբայրներս էլ այդպիսինն են։ Մենք ունենք լավ տուն, ծնողներս հետ իմ հասակակիցները, մեծերը։ Այսօրվա երիտասարդները չեն հասկանա ինչ ենք տեսել մենք, ինչի միջով ենք անցել, այն ժամանակ երբ մենք փոքր էինք։ Մենք էլ շատ ժամանակ չէինք գիտակցում։ Ռաֆայել Երանոսյանը հաճախ է ասել. «Ես Հայաստանում Ռաֆայել Երանոսյանն եմ, ուրիշ տեղ բոյով գեշ տղա»։ Ինչպես բացատրեց նա այս միտքը. Ում հետ շփվել եմ կփաստեն, որ դա իմ խոսքն է, ասում են, որ չհուսահատվեն, մնան արարեն շենացնեն։ Հավատան, որ այստեղ անունն ու ազգանունը կարող են այնպես ձևավորել ու դարձնել այն, ինչ ցանկանում են։ Ըստ Ռաֆայելի,
Ինչն է պակասում շատ արտիստների, որ Հայաստանը թողում եւ ապրում, արարում են դրսում։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, ինքս էլ ունեմ շատ ընկերներ դրսում։ Չգիտեմ ինչպես տալ այս հարցի պատասխանը նրանց փոխարեն։ Ես էլ չեմ կարող ոչինչ ասել, որովհետև ոչ ոք ապահովագրված չէ եւ չգիտենք վաղն ինչ կլինի։ Ռաֆայել Երանոսյանը ասել է, որ կողքին կա էակ, չի ներկայացրել նրան, ասել է, որ շուտով կամուսնանան։ Ինչու չի գալիս այդ շուտովը, ինչ է կատարվում հիմա։ Իմ կյանքում միշտ մարդ լինում է։ Անձնական կյանքս չեմ սիրում հրամցնել եւ ներկայացնել։ Ես շփվելիս գեղեցիկ սեռի հետ մինչև այն կետը, որ պետք է հասնի եկեղեցով կամ թղթով արդեն գրված լինի Տեր եմ հնազանդ, չեմ սիրում հրամցնել։ Այն ժամանակ, երբ ուզում էինք արդեն ամուսնանալ, ինչ-ինչ պատճառներով չստացվեց այդ ամուսնությունը։ Միշտ շաբաթն ուրբաթից շուտ է գալիս։ Աստված տա ամեն ինչ լավ ստացվի։ Հետո մի քիչ էլ մեծացել ես ու ուրիշ ձև ես բնավորությամբ դարձել։ Քեզանից երիտասարդ աղջկա հետ, որ շփվում է շատ բաների հետ չես հարմարվում։ Շատ բայցեր կան, շատ հարցերում հա, մեղավորը ես եմ։ Իդեալական մարդ չկա։ Ես էլ այդ օրվան բոլորից շատ սպասում եմ եւ ես էլ ուզում եմ այդ հաճույքը զգամ։ Ես էլ ընտանեկան հաճույքը զգամ, արդեն ընտանիքիս հետ տոնածառը զարդարեմ եւ պատրաստվեմ ամանորին։ Ռաֆայել Երանոսյան եւ Իվետ էլ ընտանեկան հաճույքը զգամ, արդեն ընտանիքիս հետ տոնածառը զարդարեմ եւ պատրաստվեմ ամանորին։ Ռաֆայել Երանոսյան եւ Իվետ Ամուկուչյան տարածված ասեկոսեների մասին նա ասաց. Իվետան իմ լավ ընկերն է եւ շատ հարազատ մարդ։ Մենք դիմակահանդեսի ժամանակ փորձում էինք շոու անել եւ ինտրիգ պահել։ Լրագրողները միանգամից արդյոք, երբ սկսեցին տենց ասեկոսեները, Իվետան զանգեց, ասեց Ռաֆ, ընկերը սկզբից այս ամեն ինչին լավ էր վերաբերվում, բայց հիմա երբ սկսեցին գրել այդքան վեճեր, խանդ, ասեցի Իվետ ջան, ինչ կուզես անեմ։ Ասեց ոչ մի բան, ուղղակի մի վիդեո պիտի նկարեմ եւ ասեմ, որ նման բան չկա։ Մի խոսքով ընկերներ ջան, չի կարելի վատ ու սուտ լուրեր տարածել։ Կյանքի ճանապարհին հաղորդման հյուրն է Ռաֆայել Երանոսյանը, Star News-ը հետևեց զրույցին։ Հաղորդման ընթացքում դերասանը անկեղծորեն նշեց, թե ինչպիսի կանանց չի սիրում։ Երբ խոսք գնաց, խոսք եղավ կնոջ որակներից, մասնավորապես նշեց. Չեմ սիրում անդաստիրակ աղջիկների կանանց, ովքեր մոռանում են իրենց աղջիկ լինելը։ Թող հիմա ինձ քննադատեն, թող հիմա ինձ ինչ ուզում են ասեն։ Չեմ սիրում են աղջիկներին, ովքեր անդաստիրակ են եւ մոռանում են իրենց կանացիությունը։ Դա կլինի սոցհարթակներում, դա կլինի բակում։ Իրանց գռեհիկ պահվածքը, իրանց սոցհարթակներում հայհոյելը չեմ սիրում։ Վերջի վերջո մի քիչ տղեն ու աղջիկը պիտի տարբերվեն էլի։ Խառնվել ա իրար կուժնոգուլեն։ Չես հասկանում ընտանիքում տղամարդնով ա, կիննով ա։ Ես կետեր ունեմ, որոնց պետք է անպայման համապատասխանի իմ ապագա կողակիցը։ Խոսելով իր ապագա ընտրյալի մասին, ասաց դերասանը եւ հավելեց. Ոչ թե իմ ասածով լինի, այլ բաներ կա, որ ուզում եմ այդպես լինի։ Շատ ցանկալի ա։ Շատ կանայք ու աղջիկներ են եղել իմ կյանքում։ Մեկը խանդոտ ա եղել, մեկը ուրիշ ձև ա եղել, մեկի հանդեպ ես եմ մեղավոր, մյուսի հանդեպ կրկնակի անգամ եմ մեղավոր։ Մյուսն ինձ չի հասկացել ու հիմա կա այն ինչ որ կա։ Ռաֆայել Երանոսյանը կրկին հստակ ակնարկ արեց, որ այժմ ունի կյանքի ընկեր եւ պատրաստվում է ճակերտավոր ասված լուրջ քայլեր անել։ Քայլեր, որոնք իր խոսքով արդեն հեռու չեն։ Աստված առաջ, ամեն ինչ ընթանում է իր հունով։